հայրենադավ խմբավորման առողջապահության բլոկի համար պատասխանատու ենթախմբավորումը շատ պլանավորված, շատ համակարգված զբաղված էր ոչ թե առողջապահությամբ, այլ առողջաոչնչացմամբ։ Տարածաշրջանում աշխարհակաղակական որ զարգացումի ժամանակ այդ վտանգը կարող է աղետի վերածվել։ Լավա չասի, այս պատերազմում էլ բարոյական հաղթանակ ենք տարել։ Արևմտյան պրոյեկտ, որը ուղղված է փոխել Հայաստանում ըստ կախված Ուկրաինայում զարգացող իրավիճակի, փոխել կամ չփոխել Հայաստանում իշխանությունը, չունենալու այն տրամաբանական ավարտը, որը այդ պլանի ճարտարապետները եւ մասնակիցները սպասում են, չի լինելու դա։